Այն նախագիծը, որը մեր կադրությամբ արդեն իսկ պատրաստ է, այստեղ բազմակողմանի մենք կարողացել ենք հաշվառել տարբեր մարմինների կարծիքները։ Փոփոխությունները հիմնականում վերաբերվում են 18-րդ գլխին, ճիշտ է, մեկ փոփոխություն վերաբերվում է նաև քրեական օրենսգրքի ընդհանուր մասի վաղեմության ժամկետներին, ամենայն դեպս ամբողջ աշխատանք ուղղված է հետևյալ։ Առաջինը նախ եւ առաջ պատժատեսակ տուգանքը, որը նախատեսվում է քրեական օրենսգրքի 140-42-րդ հավասարակ անվել, որովհետև մեր կարծիքով նպատակահարմար չէ տուգանքը որպես պատժատեսակ նախատեսել սեռական հանցագործությունների պարագային։ Ավելին, քանի որ այդ հանցագործությունները վերաբերում են երեխաների դեմ ոտնցուկություն կատարելուն, մենք հստացրեցինք օրենսդրությունը և նախատեսեցինք միայն ազատազրկումը որպես պատժատեսակ։ Ընդ որում, ազատազրկման ժամկետների հետ կապված մենք նախատեսեցինք այնպիսի պատիժ, որպեսզի հանցագործությունը դիտվի ծանր կամ առանձնապես ծանր, և բոլոր դեպքերում երեխաների դեմ ոտնցուկություն կատարող անձին դատապարտվել խիստ պատիժներին։ Ավելին, մեր գործող օրենսդրության համապատասխան, եթե ծանր առանձնապես ծանր հանցագործություն է, ապա ստացվում է քրեորեն պատժերի և այդ հանցագործությունների նախապատրաստումը և համապատասխանաբար պարտակի է, այսինքն չհայտնելը տվյալ հանցագործությունների համար, ինչը այս օրենքի փոփոխություններով նույնպես իրականացվեց։ Բացի այդ, փոփոխությունները իրականացվեցին նաև բովանդակային առումով։ Բավականին շատ ծանրացնող հանգամանքներ նախատեսված չէին մեր գործող օրենսդրության մեջ, բայց ելնելով և միջազգային օրենսդրությունից և այլ պետությունների քրեական օրենսդրքի բովանդակությունից ավելացվեցին ծանրացնող հանգամանքներ։ Որպես ծանրացնող հանգամանք նախատեսվել ծնողի կամ ծնողի պարտականությունները իրականացնող անձանց կողմից մանկավարժի կամ դասիրակչական գործունեությունը իրականացնող անձանց կողմից նմանատիպ գործողություններ կատարել սեռական հանցագործություններ։ Ընդ որում, որպես լրացուցիչ պատիժ նախատեսվեց, որ եթե դա կատարվել է այնպիսի անձի կողմից, ով որ ուներ նմանատիպ պաշտոն, ինքը պետք է զրկվի որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու հնարավորությունից։ Ընդ որում, բոլորը գիտեք դեպքեր, երբ որ փաստացի տնօրեններ, փոխտնօրեններ կամ ուսուցիչներ իրականացնում են սեռական բնույթի ոտնձգություններ երեխաների նկատմամբ, և այդ պարագայում ակամա պետք է նրան զրկել այդ պաշտոնները զբաղեցնելու հնարավորությունից, որպեսզի իրանք այլևս չկարողանան այդ ոտնձգությունը շարունակել պատիժը փաստացի կրելուց հետո։ Հաջորդ փոփոխությունը, որը իրականացվեց, կանում էր նրանում, որ որպես ծանրացնող հանգամանք ավելացվեց որոշ հոդվածներում բղի կնոջ նկատմամբ կատարելու հանգամանքը և երկու կամ ավելի անձանց նկատմամբ հանցագործություն կատարելը։ Ցավոք սրտի ներկադրությամբ գործող քրեական օրենսգիրքը ինքը շատ դեպքերում հավասար պայմաններում է նախատեսում կատարված հանցագործությունը 1, 2 կամ 5 երեխայի նկատմամբ, ինչը անընդունելի է, եթե անձ ընդամենը 1 դեպք է կատարել, դրամաբանական է, որ իր նկատմամբ նշանակված պատիժը պետք է լինի ավելի մեծ։ Բայց եթե ինքը անընդհատ կրկնակի անգամ նույն անձի նկատմամբ կատարում է սեռական ոտնձգություն կամ տարբեր երեխաների նկատմամբ է կատարում այդ սեռական ոտնձգությունը, պատիժը պետք է լինի անհամեմատ ավելի խիստ, որովհետև այս պարագայում անձը բազմաթիվ երեխաների նկատմամբ ոտնձգություններ կատարելով ինքը խարխրում է բազմաթիվ երեխաների և ֆիզիկական և հոգեկան զարգացվածությունը։ Ավելին ասեմ, անգամ այս փոփոխությունները, որոնք որ մենք իրականացնում ենք, այդ փոփոխությունները որոշ օրենսգրքերի հետ համեմատ դեռ այդքան խիստ չի դիքում։ Երևի գիտեք նաև այն փաստը, որ նախատեսվում է այդ պետություններում, որ կանա քիմիական եղանակով ստերջացում, այսինքն երբ որ պեդոֆիլներին, այսինքն մանկամոմներին իրենց զրկում են սեռական ֆունկցիայից, այսինքն միանգամից ան կարող են դառնում սեռական հարաբերություններ ունենալու, ինչը իրականացնում է քիմիական նյութեր ներարկելու։ Այս նախագիծը այդքան ռադիկալ փոփոխություն դեռ չի նախատեսում, չնայած անգամ պատգամավորներին, որոնք որ ներկայացում են այս օրենքի նախագիծը ազգային ժողովում, իրենց կողմից էլ այդ կարծիքը հնչեց, իսկ կարելի է նաև դա փորձել, եթե այդ հանգամանքը քննարկումներից հետո դա իդրականացումը միանշանակ շատ ողջունելի կլինի նաև այդ փաստը, որ նմանատիպ անձանց նկատմամբ կիրառվի նաև այդպիսի գործողություն։ Երբ խոսքը դնում է կատարված փոփոխությունների մասին, որպես ծանրացնող հանգամանք դիտվել է սեռական ոտնձգությունների իրականացումը որոշակի հաստատություններում, մասնավորապես ուղիղ հիմնարկներում, կալանավորվածների կամ ձերբակալվածների պահելու վայրերում, զորամասերում, գուշհաստատություններում, այն պարագայում, երբ որ դժողը գտնվում է կախվածության միջավայրում։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ և զորամասերում և ինչու չէ քրեական տարողական հիմնարկներում լինում են այնպիսի դեպքեր, երբ որ կատարվում է սեռական ոտնձգություն երեխաների պաշտպանելու առումով, մենք նախատեսեցինք, որ
Երեխաների նկատմամբ սեռական ոտնդակություն իրականացնելու դեպքում վաղարկության ժամկետները պետք է ընդհանան ոչ թե անձնագործությունը կատարելու պահից, այլ այդ ուժողի 18 տարեկանը լրանալուց հետո, երբ որ արդեն ինքը հաստացի ի վիճակի է գիտակցելու և ի վիճակի է նաև ներկայացնելու համապատասխան տեղեկությունները այդ կամ իրավապահ մարմիններին կամ ինչ-որ այլ իրավասու մարմիններին։ Ճիշտ է, բավականին դժվար կլիներ ապացուցել այդ փաստը, ինչ տեղի ունեցել տարիներ առաջ, բայց համենայն դեպս գոնե իրավական բազան այդ առումով պետք է ստեղծված լինի, որպես նույն դժողը ինքը գիտակցի, որ գոնե կարող է բողոք ներկայացնել, ոչ թե բողոքը չեն ընդունի առհասարակ, ելնելով նրանից, որպես բաղադրության ժամկետները արդեն իսկ լրացած։ Ռազմական ժողովում ներկայացումը արդեն իսկ գտնվում է նախագիծ, որով ազատազրկման ժամկետները ավելացվելու են, և ավելացված ազատազրկման ժամկետների պարագայում մենք ունենք այս նույն նախագծի երկրորդ տարբերակը ավելի խիստ պատիժներում, որտեղ նախատեսվում է մինչև 20 տարի ազատազրկող վաճառվեսը։ Տարիքային առումով մենք այդպիսի տարանջատում փաստացի չենք իրականացրել, բայց հիմնականում հանցագործությունը վերաբերում է չափահասներին, անչափահասների մասով ինքը շատ քիչ մաս է կազմում, ընդ որում ամենատարածված անչափահասների նկատմամբ սեռական ոտնդակություններից դա 141%, այսինքն 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերություններ կատարել է, որը նույնպես բավականին ապակալուց է, ինչու որտեղ նախատեսում է ընդամենը դուգան, և մարդիկ կային, որոնք որ օրինակ լինելով 25 տարեկան, 50 տարեկան սեռական հարաբերությունների մեջ մտնելով 16 տարին չլրացած անձի հետ, ինքը պատասխանատվության են ենթարկվում ոչ թե բռնաբարության համար, այլ ընդհանրապես սեռական հարաբերությունների, որովհետև փորձագիտական եզրակացությունը տալիս էր, որ այդ 17 տարեկան աղջիկը ինքը գիտակցում էր, թե ինչ է կատարվում, և տեղյակ էր ես սոցիալական հետևանքների մասին, և առհասարակ շատ լավ գիտակցում էր, թե ինչ է կատարվում իր հետ, և դեր սեռական հարաբերության նմանակություն։ Ինչ է ինձ տարձիքով դժվարդ է համապատասխանը։ Ես ում եմ ավելացնեմ, որ նաև սերական չնաժանվանի տեշկիտում շապատը 2000-ից, որը սկսել են միջինով 5-7 զանգեր են ստանում, որոնք մեջից նաև 20%-ը անչապահաս աղջիկներ են, և մեծամասնությունը չեն դիմում ոստիկանության, և չկան պետական գրանցված տվյալների մեջ, այսինքն քաղապատ տալու համար, որ ոստիկանության դված բաները, տվյալները այդքան էլ ճիշտ չեն։